Վերջապես վերականգնվում է արդարությունը եւ ամբողջ հայ ժողովուրդը հուզված սա է դիտում։ Ինչպես արդեն տեղյակ եք, նախագահ Ջո Բայդենի որոշմամբ պայքարն ընդդեմահաբեկիչների ավելի է ուժեղանում եւ հնարավոր է Լեռնային Ղարաբաղի գրավյալ տարածքներում տեղակայված ադրբեջանական եւ սիրիական վարձկան զորքերը ոչնչացվեն Ջո Բայդենի ընդհանմենը 1 հրամանով։ Ջո Բայդենը որոշել է աշխարի ցանկացած կետում ահաբեկչական ճամբարները, խմբավորումները ու նրանց պարագլուխներին հատկապես ոչնչացնել եւ դրանով աշխարին ազատել ահաբեկիչ ու վերջապես վերջ տալ ահաբեկչություն կոչվածին։ Ինչպես տեղյակ ենք, Լեռնային Ղարաբաղում գրավյալ տարածքներում մինչև այսօր մնացել են սիրիացի վարձկանները, ովքեր իրենց ընտանիքներով ապրում են այդ տարածքներում, քանի որ այդտեղ չեն ցանկանում ապրել ադրբեջանցիները, նրանք վախենում են, որ հնարավոր է կրկին պատերազմ սկսվի և իրենք մնան այդ պատերազմի տակ։ Երբեք ուշ չէ շուրթ տալ հակառակ կողմն ամեն ինչ։ Մինիսուլթանատի ավազակային կազմավորումների կողմից Գորիս Կապան ճանապարհի փակումը ցույց տվեց, որ Սարգիս Սատուրյանի կարևոր վերլուծությունը Arblog.info.kr-ում գրում է։ Սարգիս Սատուրյանն իր էջում գրում է. Մինիսուլթանատի ավազակային կազմավորումների կողմից Գորիս Կապան ճանապարհի փակումը ցույց տվեց, որ Հայաստանը ՀԽՍՀ անօրինական սահմաններում գոյատևելու հնարավորություն չունի, այլև վերցրել եւ ինքնական փակել է Իրանի հետ ցամաքային տրանսպորտային հաղորդակցությունը։ Փաշինյանի կաբինետը հակառակ առողջ բանակցության և միջազգային իրավունքի համաձայն է դելիմիտացիայի հայկական ԽՍՀ սահմաներին։ Նստեցինք Սեղանի շուրջ շուլերների հետ, որ խաղան այն քարտեզներով, որ այդ շուլերները նկարել էին 100 տարի առաջ։ Մեր ժողովրդի նորից պարտադրում են թուրք-բոլշևիկյան գաղութատիրության ռուդիմենտը։ Նման բանակցություններում ինչ որ բան շահել Նապոլեոնի անհնար է, քանի որ կոորդինատային համակարգը սահմանում է հակառակորդը։ Իսկ Հայաստանը նախկինի պես հրաժարվում է իրեն հռչակել Հայաստանի առաջին հանրապետ իրավահաջորդը եւ դրանում մեղավոր են բոլորն առանց բացառության, Հայաստանի առաջնորդներից Լևոն Տեր Պետրոսյանից մինչեւ Փաշինյան։ Մենք միայն պետք է իրական քաղաքական անկախություն ձեռք բերենք։ Հայ ժողովուրդն օրինական իրավունք ունի ամառանոց ունենալու, բայց նրա կառավարիչները համաձայնվում են իրավական տեսանկյունից ապրել կոմունալկայում, որ նապորինաբար բնակեցված է ավազակներով։ Հայաստանի կառավարությունն այսօր խափում է քաղաքացիներին խոսելով այն մասին, որ դելիմիտացիան իրականացվելու է առանձին, իսկ Արցախի հարցը լուծվելու է առանձին։ Էրդողանը Ալիևը ուրիշ կերպ են մտածում, նրանց համար այս ամենը մեկ անբաժան հայկական հարց է։ Երբեք ուշ չէ շուրթ տալ հակառակ կողմն ամեն ինչ ու հրաժարվել անսասան օրակարգից, օրենքի օգտին, երբեք ուշ չէ կատարել առաջին քայլը, երբեք ուշ չէ պայքարել ազատության համար։ Ամոթ է ստրկանալ դաշնակցի առաջ, ով նույնիսկ իր համար պատրաստ չէ կանգնել, ամոթ է խորթարանում քաշքշուկներ սարքել, երբ ճշնամին օկուպացնում է քո հողերը, ամոթ չէ պայքարել ազատության համար։ Գերիներին այսքան պահելը ոչ այլ ինչ է, քան պատերազմական հանցագործություն։ Թաթոյան, Aurora News.am-ը գրում է. «Խաղաղասիրական կոչերը շղարժեն արտաքին աշխարհի համար, որովհետև իրական վիճակը բոլորովին այլ է։ Ադրբեջանական որևէ զինծառայող մեր հայրենակիցների նկատմամբ որևէ հանցանք կատարած անձ պատերազմից հետո առաջ կամ ընթացքում չի պատժվել իր արարքների համար»։ Այսօր իր արտահերթ զեկույցում ասել է ՀՀՄԻ-ի Արման Թաթոյանը. «Մենք պետք է այս փաստերը մշտապես ներկայացնենք արտաքին աշխարհին, որովհետև ադրբեջանական իշխանությունները հենց իրենք լայն արշավներ կազմակերպելով ճնշումներ են գործադրում և պատասխանատվությունը թողնում են մեզ վրա»։ Նշել է Թաթոյանը, հավելելով, որ աշխարհին պետք է ցույց տանք, որ գործ ունենք պատերազմական նոր հանցանքների հետ, որովհետև մեր գերիներին այսքան պահելը ոչ այլ ինչ է, քան պատերազմական հանցագործություն։ ՌԴՊՆ-ն ռուս խաղաղապահների գործունեության մասին. Ռուս խաղաղապահները մեկ շաբաթվա ընթացքում ապահովել են ավելի քան 2500 ավտոմեքենայի և մոտ 6000 մարդու անվտանգ Լեռնային Ղարաբաղ և հակառակ ուղղությամբ, հայտնում է Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ն։ Զինծառայողները շուրջ օրը վերահսկում են իրավիճակն ու կրակի դադարեցման ռեժիմի պահպանումը Լեռնային Ղարաբաղի սահմանազատման գծի ամբողջ երկայնքով և Լաչինի միջանցքի բոլոր 27 դիտակետերում։ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի ներկայացուցիչ Դմիտրի Լիչկինը մանրամասնել է, որ հնարավոր սադրանքները կանխելու նպատակով բոլոր մեքենաները ենթարկվում են զննության, անհրաժեշտության դեպքում մանրակրկից զննության։ Ռուսական խաղաղապահ զորակազմի բոլոր դիտակետերը հագեցված են բլոկ պոստային ամրացումներով, որոնք նախատեսված են զինվորական անձնակազմին փոքր զենքերից ու բեկորներից պաշտպանելու, ինչպես նաև մոտակա տարածքի շուրջ բոլոր հսկողություն իրականացնելու համար։ Պուտինն իրեն դրել է դժվար կացության մեջ, ինչը նրան կարող է մղել ռազմական գործողությունների փորձագետներ։ Լրագիր.am-ը գրում է. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ԱՄՆ-ին և ՆԱՏՕ-ին է մեղադրում Ուկրաինայի շուրջ առաջ եկած ճգնաժամի պատճառով։ Նրա խոսքերով Ուկրաինային որ
որպես գործիք օգտագործելով ԱՄՆ-ն ու ՆԱՏՕ-ն փորձում են ճնշել իր երկիրը։ Դա կարելի է անել մի քանի եղանակով եւ նրանք ընտրել են մեզ ինչ-որ զինված հակամարտության մեջ ներքաշելու եղանակը, ասել է Պուտինը, գրում է Ամերիկայի Ձայնը։ Սակայն փորձագետները նշում են, որ Պուտինն է մոտ 130,000 թվակազմով ուժեր տեղակայել Ուկրաինայի սահմանին, Ղրիմում եւ Բելարուսում, որպեսզի պնդի իր պահանջը, պահանջ, որ ՆԱՏՕ-ն դուրս բերի իր ուժերի մի մասն արևելյան Եվրոպայից եւ խոստանա իր կազմում երբեք չընդունել Ուկրաինան։ Ռազմական այս կուտակումներով, սակայն, Պուտինն իրեն սեղմել է մի անկյունի մեջ։ Skype-ի միջոցով ասում է կենտրոնական հետախուզական վարչության նախնին ռազմական վերլուծաբան Ջեֆրի Էդմոնդսը։ Նա շատ լավ է հասկանում, որ իր այդ ծավալի մաքսիմալիստական պահանջներն իրականում մենք չենք կարող ընդունել։ Մենք չենք պատրաստվում, ինչպես Պուտինն է պնդում, հետ քաշել ՆԱՏՕ-ի ենթակառուցվածքը մինչև 1997 թվականի մակարդակը, ասում է նա ու ենթադրում, որ Մոսկվան այժմ մի հարմար առիթ է փնտրում ռազմական գործողություններ իրականացնելու համար։ Փորձագետներն ասում են, թե Պուտինը ցանկանում է համոզվել, որ Ռուսաստանը դեռևս դիտարկվում է համաշխարհային ասպարեզում որպես գլխավոր դերակատար։ Պուտինի աշխարհը, գրքի հեղինակ Անջելա Ստենտի խոսքով, Պուտինը կարծում է, որ աշխարհը պետք է Ռուսաստանին վերաբերվի այնպես, ինչպես վերաբերվում էր Խորթային Միությունը։ Նա ցանկանում է, որ իրեն վերաբերվեն որպես մեծ տերության ղեկավարի, որի հայացքները հարգված են, երկիր, որից վախենում են ու ընդունում, որ այն ունի հարևանների նկատմամբ ազդեցության գոտի հաստատելու իրավունք, ասում է Ստենթը։ Բայց այնինչ Պուտին իրականում ամենից շատ վախենում է, դա սեփական ժողովրդի անհամաձայնությունն է, ասում է վելուցաբան Բիլ Բրաուդերը, հիշեցնելով, որ ռուսներն այսօր շատ ավելի վատ պայմաններում են ապրում, քան այն ժամանակ, երբ Պուտինը եկավ իշխանության։ Երբ ժողովուրդը սկսում է մեղադրել ու ատել քեզ, անպես արա, որ այդ մեղադրանքներն ու ատելությունն ուղղվեն ընդդեմ այլոց։ Հրատապ, կործանիչները թռիչքներ են իրականացրել Հայաստանում, որից հետո armblog.site-ը գրում է. Ռուսական կործանիչները թռիչքներ են կատարել Հայաստանում, հարավային ռազմական օկրուգի կործանիչ ավիացիայի անձնակազմները MiG-29 եւ Su-30SM կործանիչներով ուսումնամարզական թռիչքներ են իրականացրել Երևանի ավիաբազայից։ Տեղեկությունը հայտնում է ՌԴ հարավային ռազմական օկրուգի մամուլի ծառայությունը։ Անձնակազմներն օթերևութաբանական բարդ պայմաններում օտաչուական բարդ տարերով ուսումնամարտական խնդիրներ են կատարել, ված է հաղորդագրության մեջ։ Նշվում է, որ զինծառայողներն օթանավի վթարային վայրեջքի վարժակներ են կատարել շարժիչների մեկ խափանման դեպքում, ինչպես նաև սահմանափակ տեսանելիության ժամանակ աերոզոլային և ծխածածկույթների կիրառման պայմաններում պայմանական հակառակորդի կողմից ավիացիոն հարված հետևանքով թռիչքուղու մասնակի քայքայման դեպքում։ Վարժանքներին ավելի քան 10 ինքնաթիռ է մասնակցել։ Որևէ արտառոց բան չկա, ՊՆ-ն զինվորների շտաբ-տավուշի դիրքեր բարձրացնելու լուրի մասին։ Սոցցանցերում եւ մամուլում տեղեկությունը տարածվում համաձայն, որի տավուշում զինվորների շտաբքեր են բարձրացրել։ Մեր բոլոր զինվորներին, որոնց ավելի վաղ իջեցրել էին դիրքերից եւ այսօր պետք է տուն ուղարկեն, շտաբ դիրքեր են բարձրացրել, դրանով իսկ նկատելիորեն մեծացնելով անձնակազմը նախապատրաստվող սադրանքներին ընդառաջ, ասված է տարածվող տեղեկության մեջ։ Aurora News.am-ը կապ հաստատեց պաշտպանության նախարարության հետ։ ՊՆ-ից հայտնեցին, որ որևէ արտառոց բան չկա, զինված ուժերի բնականոն կեսագործունեությունն է։